2008 թվականից մինչև 2017 թվականը Ադրբեջանի պետական նավթընկերության սոկարի եկամուտները աճել են 20 անգամ։ Այս մասին Արգուս հանքային պարարտանյութեր 2019 Կասպյան Սևծովյան տարածաշրջանում արտադրությունը եւ լոգիստիկան համաժողովում իր ելույթի շրջանակներում ասել է ընկերության նախագահ Ռովնակ Աբդուլայևը։ Ռովնակ Աբդուլայևի խոսքով ներկայում սոկարի եկամուտների 90%-ը ձևավորվում է արտաքին շուկաներում։ Ավելի վաղ ընկերությունը հիմնականում իրականացրել է սեփական արտադրանքի վաճառքը, սակայն այսօր սոկարի առևտրի զամբյուղում մեծ մաս է կազմում երրորդ կողմերի արտադրանքը։ Սոկարը լոգիստիկայի և առևտրային գործառությունները իրականացնում բոլոր մայրցամաքներում աշխարհի 40 երկրների ընկերությունների հետ։ Սա ապացուցում է, որ սոկարը ունի զարգացման գլոբալ առևտրային ցանց։ Ուսումնասիրելով վաճառքի պոտենցիալ շուկաները, այսօր մենք կարող ենք համագործակցել մի շարք այլ ընկերությունների հետ։ Մեր փիլիսոփայությունը հետևյալն է. համագործակցությունը պետք է լինի օգտակար և շահավետ երկու կողմերի համար։ Խոսելով գործունեության հեռանկարների մասին, ես կարող եմ ասել, որ սոկարը չի սահմանափակվում պոտենցիալ համագործակցության ստեղծմամբ։ Ընկերությունը միշտ պատրաստ է բանակցությունների սեղանի շուրջ նստել նոր նախագծերի շուրջ աշխատանքների շրջանակներում։ Համաժողովում քննարկվող թեմաների շարքում են Սումգայիթում սոկարի կարբամիտի գործարանի հեռանկարները, Ադրբեջանի պարարտանյութերի միջազգային շուկայի հասանելիությունը, Սևծովյան և միջերկրածովյան տարածաշրջաններում ամոնիակի և կարբամիտի շուկաների նկարագիրը, Կասպիի տարածաշրջանում պարարտանյութեր արտադրողների արտահանման մատակարարումների հիմնական ուղղությունները, Ադրբեջանի գյուղատնտեսության ոլորտը և այլն։